Փառքնեժդեհին եւ ազատություն ապստամբ հայրենատեր արժանապատիվ սասնածռերին։ Ես նկատում եմ, որ Հեյդարի լակոտը չի հանգստանում, չի բավարարվում։ Չէ՞ նայած ռևանշ լինել է, բայց ինքը չի բավարարում, չի հանգստանում եւ հային ծաղրելու, եթե ֆիզիկապես չի կարողանում էլ հարված հասնել ծաղրելու, ստորացնելու, ինքնությանը կպնելու իր հանձնարարությունները, որ ուղարկում է Հայաստան, այստեղ այդ կատարողներից արդեն զգում ենք, որ Իլհամը հերթական հանձնարարությունն է պարտադրել սրանց վզին ստորացվող։ Այսինքն իրենք ստորանում են, այդ իր հանձնարարությունները կատարողը ստորանում է քիչ, չէ՞։ Դրանով նաև ստորացնում է հայ ժողովրդին, մեր ինքնությանը, մեր տեսակին, մեր արժանապատվությանը։ Ինչի մասին եմ խոսում։ Հայաստանում կա սոցիալ նախարար, որի անունազգանունն է Արսեն Թորոսյան, ով նախկին առողջապահության նախարարն էր, պատգամավոր էր, այսինքն քեմալիստ, ՔՊԱ-գան է։ Եվ Ստեփանակերտի եկեղեցու ավերման հետ կապված ինքը համացանցից տեղեկացավ, որ չի արդյունքներ արել, դե Ալիևն ինքն իր տարածքում ինչ-որ բան է արել, մեզ ինչ։ Այդ տիպի արդայությունն է արել, մենք գիտենք, որ Արսենը էլի սուր արդայություններ մեզ ստորացնող արել եք, դրան էլ կանադառնամ, ինքը արդեն աչքի է ընկնում իր Ալիևին ծառայելու, հայկականությունը պղծելու ակտիվ գործունեությամբ։ Ինքը այս արդայությամբ ուզեցել է ասել, որ նախ Արցախը դա Ադրբեջան է, մեկ, երկրորդն էլ դա ինքը իր տարածքը, ինչ ուզում է անի։ Այսինքն եթե անգամ իր ապուպապերի գերեզմանի վրա Ալիևը այնտեղ զուգարան կառուցեր, ինքը պետք է ասեր, դե իր տարածքն է, իմ պապի ոսկորն էլ էական չէ։ Ինքը այդ կարգի, այսինքն ինքը այնքան է ստորացել, այնքան է հեռուն գնացել, որ ինքը էլ հետ դարձի ճանապարհ չունի այդ տղեն, որովհետև ես ուղղակի ապշեցի, որ 44 օրյա պայմանավորված պատերազմից հետո իրանց լեզվով ասած սցենարով պատերազմ, որ այսինքն նույն բանն է, իրենք խոստովանում են, որ դա սցենարով պատերազմ են իրենք խաղացել։ Այդ պատերազմից հետո մեր այդ 5000 տղաների կորստից հետո ինքը ազգային ժողովի ամբիոնից հայտարարեց, որ մեր աղջիկները ծնելիության հետ խնդիր ունեն։ Տղերքին կոդորել են, աղջիկներին էլ սարքել են ոչ պիտանի, պետք է բան անենք, ներմուծենք մի 30-40 հազար իսլամիստ կանայք պետք է ներմուծենք Հայաստան։ Սա այդ Արսեն Թորոսյանն է։ Ասենք ոչ մի նորմալ մահկանացու հայ մարդ չի կարող իր մտքի ծիրով այդպես բան անցկացնել, էլի։ Դա մենակ պետք է ասենք Ալիևը պարտադրի, ասի բերանից է արտաբերի, սա էլ արտաբերի առանց կանգնելու։ Սա այն դեպքն է, որ Ալիևը ասենց շատ հարմար մտել է սրանց ներսը ու շատ կներեք, սա կեր է արել ու դուրս չի գալի, ու սրանք էլ հլու հնազանդ Նիկոլից սկսած այդ արսենչիկներով ծառայում են Հեյդարի լակոտին։ Բայց ինձ մի բան էլ է անհանգստացնում։ Սրանք ո՞նց կարողացան բուծվել Սերժիկի օրոք։ Սրանք Սերժիկի օրոք են բուծվել։ Այս ԿՊ-ն Սերժիկի օրոք արդեն ձևավորվում էր։ Լավ, այսքանին ո՞նց կարողացավ Սերժիկը հավաքել իրար գլխի։ Այսքան տագանք, այսքան անհայրենիք, ո՞նց կարողացավ հավաքել իրար գլխի ու իշխանությունը փոխանցել սրանց։ Սրանց իսկապես այդ Արսենը ոչ թե ներսն է միայն կե, դրա արտաքինին էլ որ նայում ես զգում ես, որ այս մարդը նորմալ ծնունդով չի ծնվել։ Սրանց ծնելուց ցավ չեն քաշել ինձ թվում, ուղղակի ցրտանք է։ Հասկանում եք, ասում է հայ կանայք, Ժանան կարծեմ առողջապահության նախարար էր։ Դու ստուգել ես հայ կանանց, տենց ուժեղ բան աղջիկներին տենց տեղեկություններ ուներ, որ ի վիճակի չեն ծնելու, բա հիմա ով է ծնում։ Թե ձեր բերած հնդիկներն են ծնում։ Ուրեմն Ալիևը սրանց կարողացել է այդ կարգի ստորացնել, ու սրանք արդեն իսկապես հետդարձի ճանապարհ չունեն։ Սրանց դատաստանը գալու է, սրանք գիտեն, թե Ալիևը իրենց մինչև վերջ պահելու է եւ փրկելու է։ Անկեղծ եմ ասում, մեկն էլ Ալիևին փրկի, Ալիևի գործը չի կարող ասենց ոչ մի տականք, ոչ դուք հասկանում եք, դեռ հələ հայի հետ գործ ունեցողը այդպես հեշտ չի մարսել։ Սրանք հույս ունեն, որ Ալիևը փրկվելու է, իրենց էլ փրկելու է։
Ալիևը փրկվել իրենց չի փրկելու, չփրկվել իրենց չի փրկելու։ Չի կարողանալու։ Ուղղակի սրանք այն դատաստանի պահին, երբ որ պետք է սրանց դատաստանը կայանա, սրանք մեղմացուցիչ հանգամանք չեն թողում։ Չեն թողնում։ Սրանք այս կարգի խրված են ու միայն առաջ են գնում դեպի դավաճանություն։ Ու սրանց կասեցնել է պետք։ Ընտրություններով սրանց կասեցնել, եթե ամեն ինչ սենց մնա, բացառվում է։ Սրանց կասեցնել է պետք։ Մտածեք այս ուղղությամբ։ Այս արդեն համայն հայության, ովքեր մտածում են մեր ինքնության, մեր արժեքների, մեր արժանապատվության, մեր գոյության, մեր պետության մասին, մտածեք։ Հասունանում է պահը, որ Ալիևը վերջնական, սրանք կարող են օրենսդրական փոփոխություն մտցնել, անգամ մեզ արգելել հայերեն խոսել։ Հետո էլ ասենք բողոք, ասեն օրենք ենք մտցրել, չէ՞։ Ոնց որ ասում են օրենք ենք մտցրել իշխանության դեմ խոսացողին, նշանակում է պետության դեմ հանցակ։ Իշխանավորը մարդ է, որը կարող է սխալներ թույլ տա, ու պետք է նրա սխալները բոլորը բարձրաձայնեն։ Բայց իրենք օրենք են մշակում, որ եթե դու հակադարձես իշխանությանը, ուրեմն պետությանը վնաս ես հասցնում։ Սրանց դեմն առնել է պետք։ Խոյեմ եղեք։